Եվ մի այսպիսի հանգամանք էլ ասեմ ձեզ, իսկ ով ասել, որ եթե ես որև մեկին փող եմ տվել, կամ նվիրատվություն եմ արել, ով ինձ զանգի ասի, ասելու եմ, հա, ես այդ գումարը տվել եմ։ Էդ էլ ա, չէ, էդ էլ ա, չէ, խնդիր։ Ընդ որում, այդ մարդիկ էլ շատ դեպքերում կարան իմացած չլինեն, որ հետո իրանց անունը հրապարակվելու է։ Չէ, հոդվածում չէ, դա պաշտոնապես, որտեղից եք իմացել, կներեք, հարգելիս, դուք ո՞ չեք գնացել այնտեղ, ինչ որ հետաքրքրում, մենք ենք չէ տվել այդ ցուցակը։ Այդ ցուցակը օրենքով նախատեսված ձևով այդ ցուցակը հրապարակվում է, չէ, եթե չի հրապարակվում։ Դիմել են ուսակցությունը։ Մենք ենք տվել ժողովուրդ այդ ցուցակը, այդ ցուցակը մենք ենք ձեզ տվել։ Եթե մենք չտայինք, դուք այդ ցուցակը որտեղից պետք է իմանայիք։ Սխալ գիտեմ։ Հա, լավ, 5 ամիս հետո, 6 ամիս հետո, բանը այն ինչա, դավադրաբար, լկտիաբար ուշացնելով, չարամտորեն ուշացնելով, մենք ենք տվել այդ ցուցակը, մենք ենք տվել այդ ցուցակը։